Լրագրողները առանց սահմանների միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղար Քրիստոֆ Դե Լուարը պատասխանել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քննադատությանը, ով Ֆրանս 24-ին տված հարցազրույցում կառույցին մեղադրել է կողմնակալության և Ադրբեջանի նկատմամբ անարդար վերաբերմունքի մեջ։ Կազմակերպության հայտարարության մեջ նշվում է, որ մամուլի ազատության համաշխարհային վարկանիշում Ադրբեջանը 180 երկրների շարքում զբաղեցնում է 167-րդ տեղը։ Առաջատար անկախ լրատվական կայքերի հասանելիությունն այնտեղ արգելափակված է։ Ընդդիմադիր զանգվածային լրատվամիջոցների մեծ մասը լրացվել են կամ ստիպված են եղել տեղափոխվել արտասահման, իսկ քիչ թվով անկախ լրագրողները, որոնք գտնվում են Ադրբեջանում, ցանկացած պահի կարող են բանտարկվել։ Նշվում է նաև, որ Ադրբեջանի իշխանություններն օգտագործել են իսրայելական Pegasus լրտեսական ծրագիրը 40 լրագրողի, այդ թվում արտասահմանում բնակվող որոշ անձանց հետևելու համար։ Միացյալ Նահանգների Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը հանձնաժողովում լսումների ընթացքում հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ հարցեր է ուղղել Թուրքիայում Միացյալ Նահանգների դեսպանի առաջադրված թեկնածու նախկին հանրապետական սենատոր Ջեֆ Ֆլեյքին, վերջինիս դիրքորոշումը ճշտելու նպատակով։ Ջեֆ Ֆլեյքը նախկինում բազմիցս դեմ է քվեարկել Միացյալ Նահանգների Սենատում հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևերի քննարկման ժամանակ, չնայած այդ հանգամանքին լսումների ժամանակ նա հայտարարել է, որ ճանաչում է հայոց ցեղասպանությունը։ Ֆլեյքն անդրադարձել է նաև հայ-ադրբեջանական հակամարտությանը Թուրքիայի դերը բնութագրելով որպես ապակայունացնող։ Եթե թեկնածությունս հաստատվի, կխրախուսեմ Թուրքիային աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության կայուն երկարաժամկետ լուծում գտնելու ջանքերին և կխրախուսեմ արևելյան միջերկրական ծովում տարաձայնությունների խաղաղ և դիվանագիտական լուծումների հարցում, նշել է նա։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը սեպտեմբերի 29-ին համագործակցության հուշագիր է ստորագրել թուրքական Բայրակթար ընկերության հետ։ Ուկրաինական կողմից փաստաթուղթը ստորագրել է պաշտպանության նախարար Անդրի Տարան, թուրքական կողմից Բայրակթարի գլխավոր տնօրեն Հալուկ Բայրակթարը։ Թուրքական ընկերությունը կիրականացնի Ուկրաինայում անօթաչու թռչող սարքերի սպասարկման, ընթացիկ վերանորոգման և արդիականացման, ինչպես նաև Բայրակթար անօթաչու թռչող սարքերի շահագործման հետ կապված անձնակազմի ուսուցում։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հաղորդմամբ համագործակցության հաջորդ փուլը լինելու է ԱԹՍ-ների Ուկրաինա-Թուրքական արտադրության ստեղծումը։ Բայրակթարը նախատեսում է սեփական միջոցները ներդնել Ուկրաինայում անօթաչու թռչող սարքերի արտադրության գործարան կառուցելու համար, որտեղ կաշխատեն ուկրաինացի մասնագետներ։ 2018 թվականի նոյեմբերին Ուկրաինան Թուրքիայից գնել էր 69 միլիոն դոլարի Բայրակթար անօթաչու թռչող սարքեր։ Պայմանագիրը ներառում էր 6 մարտական անօթաչու թռչող սարք, 2 կառավարման կայան և 200 ուղղորդվող հրթիռ։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ Ուկրաինան Թուրքիայից կգնի ևս 24 անօթաչու թռչող սարք։ Մի շարք լրատվամիջոցներ հայտնում են, որ թուրքական բանակը Սիրիայի Իդլիբ նահանգի հարավային շրջաններից նահանջում է դեպի հյուսիս։ Զորքերի տեղաշարժը սկսվել է Սոչիում, Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպումից հետո։ Իդլիբի մի մասից արդեն դուրս են եկել թուրքական տանկերը և այլ զրահատեխնիկան։ Ավելի վաղ Սիրիայի արտգործնախարար Ֆեյսալ Միկդադը ելույթ ունենալով Մագի ամբիոնից կոչ է արել Միացյալ Նահանգներին և Թուրքիային դուրս բերել զորքերը Սիրիայի տարածքից, քանի որ դրանք անօրինական են գտնվում այնտեղ։ Վատիկանը հայտարարել է, որ բոլոր աշխատակիցներից պահանջվելու է պատվաստման ապացույց կամ կորոնավիրուսի թեստի բացասական պատասխան ներկայացնել։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը, որը պատվաստվել է դեռ հունվարին, մարդկանց բազմիցս հորդորել է պատվաստվել, դա անվանելով բարոյական պարտք։ Աշխատողները, ովքեր չունեն համապատասխան փաստաթղթեր, կհամարվեն ոչ հիմնավոր պատճառով բացակայողներ և աշխատավարձ չեն ստանա։ Նոր քաղաքականությունն ուժի մեջ է մտնելու հոկտեմբերի 1-ից։